Նոյեմբերի 4-ին հայ-արաքելական Սուրբ Եկեղեցու գահերեցի Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսի Օթման 23-րդ տարեդարձն է։ 23 տարի առաջ տոնականորեն ողանջեցին մայր տաճարի զանգերը։ Չնայած երկրում տիրող լարված իրավիճակին ավետեցին նորընտիր հայրապետի գահակալությունը։ Հայոց հովվապետի ծառայությունը եկեղեցուն սկիզբ է առել ավելի վաղ, ավելի քան կես դարի առաջ։ 1970 թվականին Գևորգյան Ջեմարանի ավարտական կուրսի 5 ուսանող դիմում գրեցին հայ եկեղեցու միաբանների շարքն ընդունվելու խնդրանքով։ Այդ տարի նրանք սարկավակ օծվեցին։ 5-ից 1-ը ապագա ամենայն հայոց կաթողիկոսն էր։ Գարեգին II-րդ Ներսիսյանը Սուրբ Գրիգոր Լուսավորչի պատմական աթոռին հաստատված հայոց 132-րդ կաթողիկոսն է։ Նորին սրբությունը հայրապետական գահին բազմեց երկրի համար դժվարին ժամանակներում։ Այդուհանդերձ 23 տարիների հայրապետական ծավալուն գործերն են զարդարում Գարեգին II-րդ կաթողիկոսի ծաղկուն գավազանը։ Օծումից և գահակալությունից անմիջապես հետո բարեկարգ ու զորավոր եկեղեցու տեսլականով նորին սրբությունը լցվեց գործի, վերաշինեց ու պայծառացրեց մայրաթորը, շարունակելով իր նախորդների գործն ու ուղին։ Այս տարիներին մայրաթորում և նրա սահմաններից դուրս վերանորոգվեցին, կառուցվեցին և վերակառուցվեցին, վերազարդվեցին բազմաթիվ եկեղեցիներ և վանքեր։ Հայրապետը մեծացրեց զինվորյալ հոգևորականների թիվը, մեծ գուրգուրանքով վերաբերվեց ճեմարանին և ստեղծեց հոգևոր դաս կրթող ու դաստիրակող երկրորդ հաստատությունը Վազգենյան դպրանոցը։ Վեհապար հայրապետի տնօրինությամբ այսօր գործունեության բազմաթիվ բաժիններով մայրաթորը կազմակերպված և հիմնավոր հաստատություն է։ Հովվական, թեմական, քարոշչական ու վարչական աշխատանքներին լցվել է նաև վեհապարի դաստիրակած հոգևորականների սերունդը։ Այս տարիներին վեհապարը հայ եկեղեցու ձայնը լսելի դարձրեց միջազգային կրոնական և հոգևոր հարթակներում, ստեղծվեցին նոր համագործակցություններ, եկեղեցու շնորհիվ ավելի ամրացավ հայրենիք սփյուռք կապը։ Հայոց հայրապետի եկեղեցաշեն ու հայրենանվեր ծրագրերը անհատնում են։ Բախտավոր է այն հայրապետը, որն ապրում և գործում է խաղաղ ու շեն հայրենիքում, կյանքի բարդ ու հակասական պայմաններում հայոց եկեղեցին և նրա այժմյան գահերեցը շարունակում են նախնիների ավանդը, ամեն ջանք գործադրելով անսասան պահում հայոց էջմիածինը և գործում ի նպաստ ազգի և պետության։ Հերմինե Հակոբյան, եկեղեցական կյանք։Շուրջ մեկ շաբաթ է մայրաթոր Սուրբ Էջմիածնում ընթանում է Գերագույն հոգևոր խորհրդի նիստը, որին մասնակցում են Կոստանդնուպոլսի հայոց պատրիարքը, սփյուռքի թեմերից ժամանած թեմակալ առաջնորդները, Արևմտյան Եվրոպայի հայրապետական պատվիրակ Վատիկանում ամենայն հայոց կաթողիկոսի ներկայացուցիչ Տեր-Խաշակ Արքեպիսկոպոս Պարսամյանը, Գերագույն հոգևոր խորհրդի աշխարհիկ անդամներ։ Ժողովին քննարկվում են հետպատերազմյան շրջանում Արցախում և Հայաստանում ստեղծված իրավիճակը, մայր տաճարի հիմնանորոգման, Օթման և Միրոնորհնության միջոցառումների կազմակերպման ընթացքը, նաև ազգային, եկեղեցական, վարչական, կազմակերպչական, սոցիալական, եկեղեցիների և սրբավայրերի բարեկարգմանն ու նորոգմանը, եկեղեցու կրթադաստիարակչական առաքելությանը առնչվող հարցեր։ Ժողովականները հնարավորություն ունեցան քննարկմանը զուգահեռ այցելել և տեսնել մայրավանքի հիմնանորոգման ընթացքը։ Ամենայն հայոց կաթողիկոսի առաջնորդությամբ շրջեցին նորոգվող տաճարում և ծանոթացան կատարված աշխատանքներին։ Այս պահին Սուրբ Էջմիածնի մայր տաճարի նորոգման աշխատանքները մոտենում են ավարտական փուլին։ Մասնագետներն արդեն վերականգնել են մայր տաճարի բեմարեջքի և աստիճանների զարդագոտիների նկարազարդումները։ Մայրավանքի որոշ հատվածներում շինարարական դարպասներն արդեն հանվել են։ Այս պահին վերականգնվում են տաճարի աղյուսաշար կեղծ թաղերը, որից հետո արդեն հարդարման աշխատանքներ կիրականացվեն, ապահովելով անհրաժեշտ միջավայր որմնանկարների վերատեղադրման համար։ Ինտենսիվ աշխատանքներ են ընթանում նաև մայրավանքի բակում, այստեղ հիմնանորոգվում է սալահատակը, կատարվում են արտաքին հարդարման աշխատանքներ։ Գերագույն հոգևոր խորհուրդը հանդես է եկել հայտարարությամբ, որում ասվում է. Խորը մտահոգություն ենք արտահայտում Հայաստանի և Արցախի նկատմամբ Ադրբեջանի շարունակվող ագրեսիայի, մասնավորաբար 2020 թվականի 44-օրյա և 2022 թվականի սեպտեմբերի 13-ին սանձազերծված պատերազմի հետևանքով Հայաստանի և Արցախի հանրապետություններին սպառնացող լրջագույն մարտահրավերների, հայկական երկու պետությունների շուրջ ծավալվող աշխարհաքաղաքական և տարածաշրջանային անբարենպաստ զարգացումների առնչությամբ։
Մեծապես անհանգստացած ենք մեր ժողովրդի կյանքում հոգևոր բարոյական արժեքների աղճատման, ինքնության ճգնաժամի, ներհասարակական բևեռացվածության, ապագայի հանդեպ անորոշության ու տագնապի զգացումների ահագնացման արտագաղթի տրամադրությունների աճի դրսևորումներով, որոնք իրենց քայքայիչ ներգործությամբ դժվարացնում են առկա գոյաբանական մարտահրավերների հաղթահարումը։ Մեր աղոթն ենք մատուցվում առաստված ու քաջալերանքը հղում հայոց բանակի քաջարի զինվորականներին և սահմանամերձ բնակավայրերի հերոսական ժողովրդին, որ բացառիկ նվիրումով ու անձնազոհությամբ դիմագրավում են թշնամական ոտնձգություններին ու հարձակումներին։ Ամբողջական զորակցություն ենք բերում Արցախի մեր ժողովրդին իր ինքնորոշման իրավունքի պահանջատիրության մեջ, որն արտահայտված է Արցախի Հանրապետության ազգային ժողովի օրեր առաջ կատարած հայտարարությունում և վերահաստատում, որ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը անսակարկելի է։ Ողջունում ենք միջազգային հանրության և բարեկամ երկրների ջանքերը ուղղված տարածաշրջանում կայունության և խաղաղության հաստատմանը և բանակցությունների միջոցով առկա հակամարտության խաղաղ հանգուցալուծմանը։ Խաղաղ կարգավորման գործընթացի շրջանակներում առաջնահերթ պետք է նկատվի ռազմագերիների և պահվող քաղաքացիական անձանց ազատ արձակումն ու զոհվածների մարմինների վերադարձը։ Երախտագիտությամբ կարևորում ենք խաղաղապահ ուժերի առաքելությունը Արցախում մեր ժողովրդի անվտանգության ապահովման գործում։ Կոչ ենք ուղում Հայաստանի Հանրապետության իշխանություններին ամենայն ջանքի գործ դնել ազգային մեր կյանքում բաժանարար գծերը վերացնելու, քաղաքական համոզմունքներով պայմանավորված խտրական մոտեցումները դադարեցնելու, ատելության և թշնամանքի մթնոլորտը հաղթահարելու, ազգային բոլոր շրջանակների ներգրավմամբ բովանդակային առողջ երկխոսություն նախաձեռնելու ուղղությամբ, որպիսի կարելի լինի համազգային համախմբմամբ ապահովել Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության անվտանգությունը, վերականգնել տարածքային ամբողջականությունը, կանխել մարդկային ու տարածքային հնարավոր նոր ցավալի կորուստները և միջազգային հարթակներում հետևողականորեն պաշտպանել Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը։ Այս մարտահրավերների հաղթահարումը կենսական է ու գոյաբանական և պահանջում է անմնացոր զոհողություն իշխանություններից, եկեղեցուց, ազգային կառույցներից և համայն մեր ժողովրդից։ Հայրենիքը ազգի հարատևության երաշխիքն է, ուստի երկիրը ծայրաստիճան ճգնաժամային իրավիճակից դուրս բերելու համար պետք է բացառել ամեն հատվածական ձգտում և շահ։ Հորդորում ենք հայրենաբնակ և աշխարհասփյուռ ողջ հայությանը համախմբվել ի պաշտպանություն Հայաստանի ինքնիշխանության ու տարածքային ամբողջականության և Արցախի ինքնորոշման իրավունքի։ Պատմության ընթացքում բազմիցս զբաղվել ենք առավել դժվարին իրավիճակների, սակայն Աստծո կամոք մեր ժողովուրդը իգին բազում զոհողությունների իր ազգային բարձր գիտակցությամբ ու անսասան հավատով, միասնականությամբ և աշխատասիրությամբ կարողացել է հաղթահարել ամեն դժվարություն և կերտել իր նոր կյանքը։ Աստծո ողորմությամբ մեր ժողովուրդը այս փորձությունը ևս արժանապատվորեն պիտի հաղթահարի։ Աղոթում ենք պատերազմի հետևանքով զոհված, վիրավորված, գերեվարված, անհայտ կորած հայորդիների և բռնի տեղահանված ընտանիքների համար ամենախնամ տիրոջ զորակցությունն ու մխիթարությունը հայցելով վշտացյալ ու տագնապահար բոլոր հոգիներին և մեր ժողովրդին։ Թող ամենավողորմն Աստված խաղաղություն պարգևի աշխարհին համայն և համերաշխության մեջ պահի ազգերին ու ժողովուրդներին իր սիրո ու հաշտության շնորը հեղելով մարդկային սրտերում ու հոգիներում։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի քարոզչական գրասենյակի հերթական ուշագրավ հրատարակությունը «Խաղաղություն վշտի մեջ» վերնագրով հասցեագրված է հարազատի կորստի ցավից հուսահատված և վշտագիր մարդկանց։ Հատկապես 2020 թվականի Արցախյան պատերազմից հետո օրախնդիր էր դարձել ունենալ նման ուղեցույց։ Գրքի հեղինակը Մայրաթորի միաբան Գարեգին Վարդապետ Համբարձումյանն է։ Հայր Սուրբն ասում է, որ վիշտը հաղթահարելու մեկ ընդհանուր ձև չկա, ամեն մարդ յուրովի է սկում հարազատի մահը։ Գրքի առաջին հատվածում ներկայացված են ավելի այսպես հոգեբանական, մասնագիտական մտածումներ, վշտի այդ փուլերի հետ կապված և մեր գրասենյակում, մեր Տիգրան Սարգսակյանի հետ միասնաբար մտածելով, թե այսօր հատկապես հայ իրականության մեջ ինչպիսի մտածումները, ինչպիսի խոկումներն է, որ մարդկանց հնարավորություն կտան ապրելու իրենց վշտի մեջ, ուրեմն այդ մտածումները իմի ենք բերել, օգտվելով զանազան լեզուներով առկա գրականությունից և միևնույն ժամանակ նաև մեր աղոթամատյաններում ներառված աղոթքներն ենք փորձել այստեղ զետեղել։ Վիշտը ընթացք ու վիճակ է, որի միջով վաղ թե ուշ կյանքում անցնում ենք բոլորս, ասվում է գրքի նախաբանում։
Care vor paimane vor marte tot api hangutiali handep mehki gitaktsume, caroane hahtahare lekvatutian yev miaina kutianskatsume. Dar pe jamanak nerum masnagetner naranz nasrelen, vesti vorosh paimanak ampuler. Dranken jachtman, savi, zairuiti, ankachvatutian, vera kangnumi, antunman yev huisi pulere. Haagutun vesti mej aishatorum, hakirchner kayatsvate, jamanakakit hokebanutian mej antunvat, savi hahtaharman, mikanich anapar. Եվ այս ողջ ճամփորդությունը յուրաքանչյուր վշտի մեջ եղած մարդու համար կարծես հնարավորություն է վերապրելու ցավը։ Եվ որ ամենակարևորն է բացի վերապրելը նաև ավելի նպատակային կյանք ունենալու, ի հիշատակ իր սիրելի։ Հայտնի է, որ շատ աշխարհում տարբեր կազմակերպություններ, բարեգործական կազմակերպություններ, հիմնադրամներ հիմնվել են հենց հանգուցյալ մի մարդու հիշատակի։ Անունով են հիմնվել և հետևաբար նման ձեռնարկներ, նման լավ ձեռնարկներ, որոնք որ միտված են մարդկանց բարիք բերելու, օգնելու, բժշկություն բերելու և այլն, կարծում եմ, որ ի հիշատակ յուրաքանչյուր հանգուցյալի պետք է որ արվի։ Խաղաղություն վշտի մեջ գիրքը լույս է տեսել 1000 օրինակ տպականակով։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի քարոշչական գրասենյակում համոզված են, որ շատ շուտ պիտի սպառվի այս խմբականակը և հետագայում կարիքի դեպքում ավելի մեծ տպականակով կվերաթողարկեն։ Նախատեսվում է գրքերը հատկացնել թեմերին և հոգևոր հովիվների օգնությամբ նվիրաբերել վշտագիր մարդկանց և ընտանիքներին։ Լեննա Չիչակյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական Կյանք։